սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամենն, ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօր վալերահոսում։ Հոկտեմբերին նշվում է զինված ուժերի հրթիռահրետանային զորքերի և զրահատանկային ծառայության մասնագիտական տոնը։ Այսօր հոկտեմբերի 21-ին զինված ուժերի սպառազինության վարչության զրահատանկային ծառայության շահագործման և պլանավորման բաժնի պետ գնդապետ Զորայր Գաբրելյանը, հրթիռային զորքերի և հրետանու վարչության շտաբի պետի տեղակալ գնդապետ Արտավազդ Յաղմուրյանը կներկայացնեն զինված ուժերի հրթիռահրետանային զորքերի և զրահատանկային ծառայության անցած ուղին, կանդրադառնան ձեռքբերումներին և հաջողություններին։ Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում տեղի ունենա սասնածրերի գործի շրջանակներում զանգվածային անկարգությունների մեղադրանքով կալանավորված Արեգ Արշակի Սադոյանի և Ռաֆայել Գաբրիելի Կարագյոզյանի դատական նիստը։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը կազմակերպում է հանձնաժողով գործարար արդյունավետ համագործակցության ընդլայնում խորագրով քննարկում գործարար համայնքի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Քննարկմանը ներկա կլինեն մեր երկրում օտարերկրյա կապիտալով բիզնես գործունեություն իրականացնող 3 տասնյակ խոշոր ընկերությունների հիմնադիր սեփականատերեր, որոնք ներկայացնում են գինու, կոնյակի, շինանյութի, արտադրության, մանրածախ առևտրի, ավիափոխադրումների, հյուրանոցային բիզնեսի և այլ ոլորտներ։ Հանդիպման ընթացքում հանձնաժողովը կներկայացնի նաև մի քանի ապրանքային շուկաներում կատարված ուսումնասիրության արդյունքները։ Երևան Expo ցուցահանդեսային համալիրում կմեկնարկի ամենամյա Armprod Expo 2016 մասնագիտացված ցուցահանդեսը։ Ցուցահանդեսի նպատակն է ներկայացնել Հայաստանում արտադրվող սննդի լավագույն ապրանքատեսակները և վերամշակվող արդյունաբերության ձեռքբերումները, ինչպես նաև ստեղծել անմիջական գործարար կապեր հայրենական արտադրողների և արտասահմանյան առևտրային կազմակերպությունների միջև, հայտնաբերել նոր շուկաներ, խթանել արտահանման գործընթացը։ Հասարակական քաղաքական դաշտը քննարկում է կառավարության ներկայացրած նոր ծրագիրը, ինչ կարևոր շեշտադրումներ կան կառավարության ծրագրում, նախանշված ցուցանիշները որքանով են իրատեսական։ Այս եւ այլ հարցերին այսօր կանդրադառնան տնտեսագետներ Վարդան Բոստանջյանը, Վիլեն Խաչատրյանը, ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Սուքիա Սավետիսյանը եւ այլք։ Եղանակային ցածր ջերմաստիճանով պայմանավորված Հայաստանում սուր շնչառական վարակների ինչպիսի պատկեր է արձանագրվել։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի հատուկ վտանգավոր և օթակաթիլային վարակների համաճարակաբանության բաժնի պետ Լիաննա Թորոսյանը կներկայացնի մանրամասներ։ Վարչապետ Կարեն Կարապետյանը կառավարության հոկտեմբերի 13-ին նիստին կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանին հանձնարարել էր գյուղական դպրոցների զարգացման հայեցակարգի շրջանակում ապահովել շաբաթական առնվազն 1 դպրոցի հետ հեռահաղորդակցային կապի իրականացում, մշակելով տվյալ դպրոցի հետ համապատասխան ուսուցողական ծրագրի կիրառման մեխանիզմներ։ Հանձնարարականի կատարման նպատակով հոկտեմբերի 21-ին այբ դպրոցը կիրականացնի առաջին փորձնական հեռահարդասընթացը։ Կապ կհաստատվի Սյունիքի մարզի Լեռնաձոր գյուղի Սևանի թիվ 1 և Իջևանի թիվ 5 դպրոցների հետ։ Հեռահարդասընթացին ներկա կլինի կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը։ Այս և այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում և լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։